Ես փաստում եմ հետևյալը, որ այս ընթացքում Մամվել Գրիգորյանի առողջությունը ոչ միայն բացական դինամիկա է հասել, այլև համեմատական ենք մենք ներկայացնում 1 տարի առաջ, երբ ձերբակալվեց, կալանավորվեց եւ ուներ ընդամենը մի քանի հիվանդություն եւ բիժներ զգողության տակեր, կալանքը կրելու ընթացքում այժմ Գրիգորյանի առողջական վիճակը ասել է այնպիսի մի աստիճանի, որ վերջինս ընդհանրապես չի կարողանում քայլել, այսինքն անթամալուծի կարգավիճակ է ստացել եւ սա տիպիկ խոշտանգման օրինակ է, երբ անձը գտնվում է կալանքի տակ եւ բարձրաձայնում է պաշտպանական կողմը, հիվանդությունները անհամատեղելի են կալանքի հետ կապված, թույլ տվեք, որպեսզի անձնավորությունը հնարինս արժանապատիվ ձևով ներկայանա արդարադատության եւ այո, եթե ապացուցի վերջինիս մեղսագրված արարքը, թող ստանա իր համապատասխան պատիժը եւ գնա համապատասխան ազատազրկման վայրում իր պատիժը անցկացնելու, բայց նման պայմաններում իմ կարծիքով արդեն միտումնա, որ փորձում են անձին պայել կալանքի տակ, լավ հասկանալով, լավ գիտակցելով, այսօր արդեն ոչ միայն դրսի բժիշկներն են ահազանգում, որ կյանքի վտանգ է սպառնում, ոչ միայն դրսի բժիշկներն են ահազանգում, որ դրա պատճառը անազատությունն է, որտեղ ունենալով անձը 30-ից արդեն ավել ծանր հիվանդությունները գտնվելով կալանքի տակ, այն ոչ միայն բարինպաստ չի կարող, այլ նաև վերջինիս անհրաժեշտ են համապատասխան որոշակի պայմաններ, որը լավագույն ցանկության դեպքում ԿԿ-ները չեն կարող ապացուցել, եւ այսօր դրա մասին արդեն բարձրաձայնում են տեղացի բժիշկները, որոնք ասում են, որ անձի կյանքին ոչ միայն վտանգ է սպառնում, այլ նաեւ անձի մոտ դիտվում է վատ տարածում։ Ես չեմ ցանկանա շատ մանրամասնել հիվանդությունների այն տեսակը, որի արդյունքում հիվանդը անկախատեսել հետևանքներ կարող է առաջանալ, փաստում եմ հետևյալը։ Եթե մեր պետական ատյաններում անմիջապես, մասնավորապես գործը դատանի տիրույթում, անմիջապես մեր պաշտպանյալի կալանքը չփոխարինվի, ալտերնատիվ միջոցով տեղեկացնում են, որ հաջորդ օրը ևեթ դիմել են մարդու իրավունքների դատարան կիրառելու հաջորդ անապահ միջոցառում։ Ըստ էության գնահատական տալը կարծում եմ վաղաժամ, այժմ իրավական հարցյան վրա գնահատական է տալի պաշտպանական կողմը եւ փաստում եմ հետեւյալը, ոչ միայն խոշտանգման տիպիկ օրինակ ենք տեսնում, դա անզեն աշկով արդեն երևի, հա, այդ բացական դինամիկան կալանքի տակ գտնվելի եւ այսօր անձը գտնվում է անթամալուծի կարգավիճակով եւ այլ ծանր բաներ կան, ուղղակի ես չեմ ցանկանում բարձրաձայնեմ, ավելի ծանր բաներ կան, որ ավելի անկանխատեսելի հետևանքներ կարող են առաջացնել եւ նման պայմաններում պայել անձին կալանքի տակ, ուղղակի սա իմ կարծիքն է, հաստաբանի իրավապաշտպանի դա հաշվի հարդար է, թե ում կողմից, ինչպես, թե սխալ են զեկուցում, թե միտում կա, թե ինչ-որ ցուցանիշ են ցանկանում ապահովել, դա այլ գնահատման խնդիր է, հետագա մենք ենք պարոն Գրիգորյանի հետ կապված, պարոն Գրիգորյանի հետ կապված այդ հարցության վրա մենք բացարձակ խոսակցություն չենք ցանկանում տանենք, ավելին ես փաստեմ հետևյալը, որ վերջինիս ուսումնասիրել է նաև հոգեթերապևտ եւ այդ հարցության վրա մոտ տասնյակից ավել հիվանդություններ է ախտորոշել եւ նման պայմաններում անձի հետ խոսել նաեւ նուրբ թեմաների պահով բժիշկը մեզ խորհուրդ չի տվել։